Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդիական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ինչպես գիտեք, իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, այժմ ցանկանում եմ տարո քարտերով կատարել կանխատեսում կենդանակերպի բոլոր նշանների համար 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը, ինչ է ասում աստվածային ուժերը մեզանից յուրաքանչյուրի համար։ Ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին Խոյ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք, սիրելիներս։ Սիրելի խոյեր, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ ձեր անձնական ոլորտում խնդիրներ կա, կոնֆլիկտներ կա, պրոբլեմներ կա, սիրելի խոյեր, դեկտեմբեր ամիսը դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել։ Այն խոյերը, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեր կյանքի մեջ մտնելու է այնպիսի անձնավորություն, որի հետ դուք հետագայում երկար կյանք ունենալու և ապրելու հնարավորություն եք ունենալու, կամ համատեղ ապրել, կամ օրինական ձեր կապը, հարաբերությունները ակտիվացնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խոյերի ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի խոյեր, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս, որ կա հաջողություն, կա առաջխաղացում, ճիշտ է, այնպիսի մեծ առաջխաղացում չէ, բայց այստեղ ցույց է տալիս, որ ձեր կատարած բոլոր գործողությունների, գործարքների, աշխատանքի դիմաց դուք դեկտեմբեր ամսին ոնց որ ունենաք փոխհատուցում։ Եթե գիտեք ինչ խնդիր կար, դժվարություն կար, դուք կարողանալու եք այդ խնդրից, այդ դժվարությունից ձերբազատվել, սիրելի խոյեր։ Ձեր դեմ բացվում է ճանապարհ, ձեր դեմ բացվում է հնարավորություն։ Նույնիսկ այն խոյերը, ովքեր որ երկար ժամանակ չեն կարողանում աշխատանք գտնել, չեն կարողանում իրենց ֆինանսական կարողությունների մեջ եղած խնդիրներից ձերբազատվել, հաղթահարել, այստեղ ցույց է տալիս, որ երկնային ուժերի, աստվածային ուժերի միջոցով, սիրելի խոյեր, դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել։ Ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի դեկտեմբեր ամսին մեր սիրելի խոյերի առողջական ոլորտում։ Սիրելի խոյեր, առողջական ոլորտում խնդիր չկա, պրոբլեմ չկա։ Եթե նույնիսկ ունեք առողջական խնդիրներ, սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին ձեր դեմ ճանապարհներ կբացվի, ձեր դեմ հնարավորություններ կբացվի, Աստծու կամքով դուք կկարողանաք այդ խնդիրներից, այդ առողջական խնդիրներից, այդ հիվանդություններից ձերբազատվել։ Այն խոյերը, ովքեր որ երկար ժամանակ չեն կարողանում ախտորոշում ստանալ, ախտորոշում գտնել, հնարավոր է գնաք այնպիսի բուժհիմնարկություն, որտեղ կկարողանան ձեր ախտորոշումը ճիշտ տալ և այդ ախտորոշումը ոչ թե լինելու է վտանգավոր, այլ ընդհակառակը լինելու է մեղմ, լինելու է լուծվելի, լինելու է բուժելի եւ դուք կարողանալու եք այդ առողջական խնդիրներից դուրս գալ։ Սիրելի խոյեր, նաեւ հնարավոր է այն խոյեր, ովքեր երկար ժամանակ երեխայի ծնունդ էին սպասում, հնարավոր է երեխայի ծնունդ, հնարավոր է դուք իմանաք, որ հղիություն է սկսվել, բեղմնավորություն է սկսվել։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի խոյեր, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի խոյեր, ձեր երազանքները կկատարվի։ Աստղը ցույց է տալիս ձեր երազանքները հնարավոր է պետական դռների հետ, իրավական խնդիրներ կար, իրավական պրոբլեմներ կար, ժառանգության հետ կապված խնդիրներ կար, փաստաթղթի, ինչ ասեմ ձեզի, փաստաթղթեր ձեռք բերելու, ստանալու հետ կապված խնդիրներ կար, միգրացիոն համակարգի հետ կապված խնդիրներ կար, սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը դուք այդ երազանքները կհասնեն, ձեզ հասանելի կլինեն, դուք այդ իրավական խնդիրներից, պրոբլեմներից դուրս կգաք հաղթանակած։ Ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին ցուլ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ցուլերին։ Ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին ցուլ համաստեղության անձնական ոլորտում։ Սիրելի ցուլեր, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ կա խնդիրներ, կա դժվարություններ, աստեղ ցույց է տալիս նույնիսկ այն ցուլեր, ովքեր որ ամուսնացած են, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ ձեր ընտանեկան հարաբերությունների մեջ որոշակի տարաձայնություն կլինի, որոշակի խնդիրներ կլինի, բայց նաև ցույց է տալիս, որ դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել։ Ուղղակի չպետք է հիասթափվեք, սիրելի ցուլեր, չպետք է թևաթափ լինեք, չպետք է հիասթափվեք, նույնիսկ այն ցուլերը, ովքեր որ ամուսնացած չեն, ովքեր որ դեռ անձնական հարաբերություններ չունեն, ովքեր որ դեռ չեն կարողացել իրենց կյանքի կեսին գտնել, այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը լինելու է որոնման ժամանակահատված, ոչ թե հենց դեկտեմբեր ամիսը ձեր կյանքի մեջ կմտնի այն անձնավորությունը, որի հետ դուք հարաբերություն կունենաք, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ որոնման ժամանակահատված է, բայց դա չի նշանակում, որ դուք անձնական հարաբերություններ չեք ունենա։ Ուղղակի որոշակի ժամանակ մտածեք, տեսնեք, գցեք, բռնեք, որ հարաբերությունն է ձեզ համար լավը, որ մարդու հետ ձեր անձնական երջանկությունը դուք տեսնում եք, նոր կկարողանաք այդ որոշումները կայացնել, նոր կկարողանաք ձեր անձնական հարաբերությունների մեջ ճիշտ որոշում կայացնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի, մեր սիրելի ցուլերի ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ ունեք երազանքներ, ունեք նպատակներ, ֆինանսական հոսքեր ստեղծել, ֆինանսական հիմքեր ստեղծել, ֆինանսական հնարավորություններ ստեղծել, ունեք երազանքներ, սիրելի ցուլեր, եւ ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է որոշող ամիս, որոշում կայացնելու ժամանակահատված։ Այն էլ ասեմ, որ սիրելի ցուլեր, 2025 թվականի դեկտեմբեր ամսին ձեր ֆինանսական, ձեր գործնական ոլորտում ինչ լինելու է, լինելու է ի օգուտ ձեզ, եւ ցույց է տալիս, որ աստվածային երկնային ուժերը ձեզ հետևում են, իրենք ուղղորդում են։ Մի հիասթափվեք, լսեք ձեր ներքին ձայնին, ձեր ներքին ձայնը ձեզ կկանգնեցնի այնպիսի իրավիճակի մեջ, այնպիսի իրավիճակի առջև, որտեղ որ դուք հնարավորություն կունենաք ձեր այս երազանքները, նպատակները կարգավորել։ Նաև, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ հնարավոր է ձեր գործնական հարաբերությունները դուք կարողանաք, հնարավորություն ունենաք զբաղվել ձեր սեփական գործունեությամբ, ձեր սեփական բիզնեսով, հնարավոր է ձեր հոբին, որին դուք երկար ժամանակ ցանկանում եք, ձեր այդ հոբին զարգացնելու միջոցով առաջ գնաք, զարգանաք, ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամսին, սիրելի ցուլեր, դուք հնարավորություն կունենաք ձեր այդ ցանկություններով զբաղվել, ձեր դեմ հնարավորություններ կբացվի, դուք կկարողանաք հիմնել այնպիսի իրավիճակ, հիմնել այնպիսի ձեռնարկություն, որտեղ դուք կկարողանաք զբաղվել ձեր ցանկությամբ, ձեր հոբիով, կկարողանաք ձեր գործունեությունը, ձեր մասնագիտական գործունեությունը առաջ տանել, զարգացնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը, սիրելի ցուլեր, ձեր առողջական ոլորտում հաջողություն, եթե նույնիսկ հիվանդություն ունեք, ցույց է տալիս ապաքինում, եթե նույնիսկ սիրելի ցուլեր, դուք երկար ժամանակ ցանկանում եք երկրից դուրս տեղափոխվել կամ ձեր բուժումը այլ երկրում անցկացնել, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ, ձեր դեմ բացվելու է հնարավորություններ և դուք նույնիսկ այդ երկրում, այլ երկրում, այլ բուժհիմնարկություններին դիմելով, դուք եթե նույնիսկ շատ վտանգավոր ցավեր ունեք, շատ վտանգավոր առողջական խնդիրներ ունեք, դուք այդ վտանգավոր առողջական խնդիրներից կձերբազատվեք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ցուլեր, 2025 թվականի դեկտեմբեր ամսին, այո, սիրելի ցուլեր, ձեր երազանքը և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և առողջական ոլորտում կկատարվեն։ Գիտեք ինչ, սիրելի ցուլեր, նախախնամության ձեռքը ձեր վրա է, լավ հասկացեք, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է որոշում կայացնելու ժամանակահատված և ձեր կայացած բոլոր որոշումները լինելու են ի օգուտ ձեզ։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին եղբորյակ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի եղբորյակներին։ Սիրելի եղբորյակներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ հնարավոր է լինի խնդիրներ, հնարավոր է լինի տարաձայնություններ, հնարավոր է լինի այնպիսի իրավիճակ, որ դուք չկարողանաք ընդհանուր եզրեր գտնել, հատկապես այն եղբորյակները, ովքեր որ ամուսնացած են, սիրելի եղբորյակներ, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը որոշակի խնդիրներ է լինելու ձեր անձնական ոլորտում։ Այդ խնդիրները կարող է կապված լինի ձեր ընտանեկան և ֆինանսական պրոբլեմից, կարող է կապված լինի նաև էմոցիոնալ, որ ցանկությունները սառած լինելու հետ կապված խնդիրներից։ Գիտեք ինչ, սիրելի եղբորյակներ, հատկապես այն եղբորյակները, ովքեր որ ամուսնացած են, խորհուրդ եմ տալիս շուտափույթ որոշումներ չկայացնեք, որովհետև հնարավոր է այդ իրավիճակը շատ ժամանակավոր է, հնարավոր է դուք այդ լարված իրավիճակում ճիշտ չեք տեսնում այդ իրավիճակը և կարող է սխալ որոշումներ կայացնեք։ Խորհուրդ եմ տալիս խելացի եղեք, եթե նույնիսկ էմոցիոնալ դաշտը որոշակի ձևով հոգնած է, ձեր կեսին, ձեր երկրորդ կեսին ինչքան հնարավոր է ուշադրություն դարձրեք, վերականգնեք ձեր օջախի ջերմությունը, սերը, միությունը և խնդիրների առաջ չեք կանգնի։ Իսկ եթե շուտափույթ որոշումներ կայացնեք, սիրելի եղբորյակներ, ընդհուպ հնարավոր է լինի բաժանություն։ Իսկ այն եղբորյակները, ովքեր որ ամուսնացած չեն, այստեղ ցույց է տալիս, որ նույնիսկ եթե իրենք համատեղ հարաբերություններ ունեին, հա, Այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին հնարավոր է, որ այդ հարաբերությունները դադարեն։ Զգաք, որ այդ մարդը թե տղամարդուն է վերաբերվում, թե կնոջն է վերաբերվում, հասկանալու եք, որ այդ մարդը այն մարդը չէ, որի հետ դուք հետագայում ունենալու եք երկար համատեղ կյանք, ամուսնություն, ընտանիք։ Գիտեք ինչ, առանց վարանելու, եթե զգում եք, որ այդ մարդը ձերը չէ, սիրելի եղբորակներ, դուք առանց վարանելու հնարավոր է լավ կլինի, որ այդ մարդուց, այդ հարաբերությունից ձերբազատվեք, որովհետև այդ հարաբերությունը, եթե հիմա էլ դուք չդադարեցնեք, ինքը հետագայում երկար կապ չի լինելու, ընդհակառակը հնարավոր է, եթե կապ լինի, այդ բաժանությունը հետագայում ձեզ մեծ հոգեբանական տրավմայի առաջ կանգնեցնի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եղբորակների ֆինանսական ոլորտում 2025 թվականի 2025 թվականի դեկտեմբեր ամսին, սիրելի եղբորակներ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը լինելու է հաջող ժամանակահատված։ Եթե աշխատանք չունեք, հնարավոր է աշխատանք, եթե աշխատավարձի հետ կապված խնդիրներ կար, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, հնարավոր է պաշտոնի բարձրացում, սիրելի եղբորակներ, հնարավոր է համագործակցություն այնպիսի կամպանիաների, այնպիսի կազմակերպությունների հետ, որոնք, գիտեք ինչ, ոնց որ հեռահար աշխատանք, հնարավոր է օնլայն ոլորտում աշխատաք, բայց այդ աշխատանքը ձեզ մեծ ֆինանսական հաջողություններ է բերելու, մեծ ֆինանսական դիվիդենտներ է բերելու։ Սիրելի եղբորակներ, նաև հնարավոր է 2025 թվականի դեկտեմբեր ամիսը, եթե խնդիրներ կար բանկային համակարգի հետ, իրավական համակարգի հետ, այդ խնդիրները լուծվում են, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, իրավական համակարգում դուք դուրս եք գալիս հաղթանակով, ֆինանսական համակարգում նույնպես դուրս եք գալիս հաղթանակով։ Մեծ գործարքներ է ցույց տալիս, սիրելի եղբորակներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը նույնիսկ հնարավոր է մեծ ժառանգություն ստանաք, նույնիսկ հնարավոր է այնպիսի մարդիկ լինեն, ովքեր որ հովանավոր են ձեր բիզնեսը, ովքեր որ հնարավոր են հովանավոր են ձեր միտքը, ձեր իդեան և այդ իրավիճակը ավելի մեծ առաջընթաց բերի ձեր ֆինանսական ոլորտում։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եղբորակների առողջ ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Հաջողություն է ցույց տալիս, լավացում է ցույց տալիս, առողջացում և ապաքինում է ցույց տալիս, եթե նույնիսկ վատ ախտորոշում է տրված, այդ ախտորոշումը ամբողջովին ստվելու է։ Սիրելի եղբորակներ, ովքեր որ երկար ժամանակ երեխա չեն ունենում, հնարավոր է հատկապես տղա երեխայի ծնունդ, հնարավոր է նաև բեղմնավորում լինի, որը հետագայում դուք կունենաք տղա երեխա։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի եղբորակներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, սիրելի եղբորակներ, ձեր երազանքները, ձեր նպատակները կկատարվեն։ Այն եղբորակները, ովքեր որ երկար ժամանակ ընտանիք ունեին և հեռու էին, զույգեր էին և հեռու էին, հնարավոր է միացում, հնարավոր է հարաբերությունների ավելի ակտիվացում։ Այն եղբորակները, ովքեր որ պետական համակարգի մեջ են աշխատում, հնարավոր է պաշտոնի աշխատավարձի բարձրացում։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին Խեցգետին համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի խեցգետինների անձնական ոլորտում։ Սիրելի խեցգետիններ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, նոր ձեռքբերումներ, նոր էմոցիա, դուք անընդհատ լինելու եք ուշադրության կենտրոնում։ Գիտեք ինչ, սիրելի խեցգետիններ, ինչ երազանք, նպատակ որ ունեք, հատկապես ձեր անձնական ոլորտում, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար յուրահատուկ ամիս է լինելու։ Ինչ երազանք, նպատակներ որ ունեք, դրանք կատարվելու են։ Գիտեք ինչ, սիրելի եկվորյակներ, հատկապես այն եկվորյակները, ովքեր որ ամուսնացած չեն, դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հրաշք ամիս։ Ձեր մտահորիզոնում, ձեր հորիզոնում լինելու է այն մարդը, որի հետ դուք երջանիկ եք լինելու, որի հետ լինելու է ամուսնություն, որի հետ լինելու է ընտանիք, օջախ ստեղծելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի խեցգետիններ, ինչպես ձեր անձնական ոլորտում լինելու է յուրահատուկ հաջողություն, այդպես էլ յուրահատուկ հաջողություն լինելու է ձեր ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, աստվածային ուժերը ոնց որ ձեր գլխին երկնային մանան ա թափի։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, նույնիսկ ընդհանրապես փողային խնդիրներ, մինուս է, այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է հեքիաթային ձեռքբերումների հնարավորությունների ժամանակահատված։ Սիրելի խեցգետիններ, հնարավոր է ձեր սեփական գործունեությունը, հնարավոր է ձեր ծրագրերը, ձեր մտքերը, ձեր նպատակները ինչ որ մեկի ձեռքով մեծ հովանավորություն լինի, ֆինանսական հովանավորություն լինի և ձեր գործունեությունը ավելի ուժեղ, ավելի մեծ թափ ունենա։ Հնարավոր է նաև դուք մեծ ժառանգություն ձեռք բերեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Ապաքինում, լավացում, եթե նույնիսկ, սիրելի խեցգետիններ, կա ինչ-որ առողջական խնդիր, դուք դա ոտի վրա եք տանելու, նույնիսկ բուժհիմնարկություններ չեք դիմելու, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, դա հնարավոր է հարբուխ լինի, հնարավոր է որոշակի թեթև վիրուսով վարակվելու հետ կապված խնդիրներ լինի, բայց հիմնականում ցույց է տալիս, որ, սիրելի խեցգետիններ, ձեր առողջական ոլորտում լավ է լինելու, առողջացում է լինելու, լավացում է լինելու, նոր մարդիկ, նոր բժիշկներ, նոր բուժման միջոցներ և դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի խեցգետիններ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Գիտեք ինչ, ճիշտ է, ցույց է տալիս, որ կա դժվարություններ, բայց ձեր երազանքները կկատարվեն։ Ոնց որ, գիտեք ինչ, մի քիչ ջանք եք գործադրում և դուք հասնում եք ձեր երազանքներին։ Այժմ տեսնենք, ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք, ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուձների անձնական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի այրուձներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է հաջողության ճանապարհներ, ինչ երազանք, նպատակ ունեք ձեր անձնական ոլորտում, սիրելի այրուձներ, ձեր երազանքները, նպատակները կատարվում են, հնարավոր է ամուսնություն, հնարավոր է ամուսնություն լինի, ձեր երեխան ամուսնանա, գիտեք ինչ, հնարավոր է երեխայի ծնունդ, հնարավոր է ձեր երեխաները երեխա ունենան, մեծ առաջխաղացում է ցույց տալիս, մեծ ձեռքբերում է ցույց տալիս, սիրելի առյուծներ, դուք ուրախանալու եք, դուք դեկտեմբեր ամսին այնպիսի իրավիճակ է լինելու, որ երջանկությունից, որ ասում են, լաց եք լինելու, այո, այն առյուծները, ովքեր որ ամուսնացած չեն, դեկտեմբեր ամիսը հնարավորություն է տալիս, որ ձեր դեմ կյանքի ճանապարհ է բացվում, ձեր դեմ հնարավորություն է բացվում, սիրելի առյուծներ, դուք շատ խելացի եք, ձեր մոտ ամեն ինչ կանխատեսված է, ամեն ինչ չափած ձևված է, ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ դուք հետագայում երկար հարաբերություն եք ունենալու, ամուսնություն է լինելու, ամուսնության առաջարկություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի առյուծների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի առյուծներ, ձեր ֆինանսական ոլորտում նույնպես լինելու է հաջողություն, նույնպես լինելու է հաղթանակներ, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, հնարավոր է պաշտոնի բարձրացում, հնարավոր է հնարավորություն ունենաք ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք։ Գիտեք ինչ, սիրելի առյուծներ, դեկտեմբեր ամիսը ձեզ համար ֆինանսական ոլորտում լինելու է այնպիսի ամիս, որ դուք ոնց որ սերմը ցանելու եք ու հետագայում հնարավորություն եք ունենալու ձեր այդ ցանած սերմի դիմաց լաւ մեծ բերքահավաք կատարեք։ Հնարավոր է պաշտոնի բարձրացում, հատկապես այն առյուծները, ովքեր որ աշխատում են համակարգում, դա մաքսային համակարգ է, ոստիկանական համակարգ է, առողջապահական համակարգ է, հնարավոր է պաշտոնի բարձրացում, նաև հնարավոր է, որ դուք ձեր սեփական գործունեությունը ընդլայնելու, առաջ տանելու հնարավորություն ունենաք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի առյուծների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Ապաքինում, լավացում, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդիրը, պրոբլեմները ոտի վրա եք տանելու, նույնիսկ գիտեք, ցույց է տալիս, որ չեք դիմելու բուժհիմնարկություններ, այդպիսի մեծ բուժման պրոցեդուրաներ չեք ունենալու։ Նաև, սիրելի առյուծներ, եթե նույնիսկ դուք խնդիրներ ունեք առողջական ոլորտում, սիրտանոթային համակարգի հետ կապված, արյան համակարգի հետ կապված, ցույց է տալիս, որ Աստծո կամքով կլինի բուժում, Աստծո կամքով կլինի լավացում և ապաքինում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի առյուծներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի առյուծներ, ձեր երազանքը, ձեր նպատակը կկատարվի, ինչ երազանք, նպատակ ունեք, կկատարվի, ընտանիք կազմել, երեխա ունենալ, ձեր սեփական գործունեությունը ունենալ, ձեր ցանած սերմերի արդյունքը քաղել։ Այո, սիրելի առյուծներ, ձեր երազանքները կկատարվեն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին կույս համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի կույսերին։ Ինչ է սպասվում դեկտեմբեր ամսին մեր սիրելի կույսերի անձնական ոլորտում։ Սիրելի կույսեր, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ որոշակի խնդիրներ կարող է լինի, հատկապես կապված ֆինանսական դժվարությունների հետ, բայց սիրելի կույսեր, ցույց է տալիս, որ այդ խնդիրները, այդ դժվարությունները ժամանակավոր են։ Ինչ-որ ֆինանսական խնդիրներ կա, որ հնարավոր է ձեր անձնական կյանքի որակական հատկությունները ինչ-որ ձևով չի թողնում, որ դուք ուրախանաք, բայց այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին այդ խնդիրները կլուծվեն և ձեր անձնական կյանքի մեջ, ձեր անձնական կյանքի մեջ կմտնի երջանկություն, սիրելի կույսեր։ գիտեք ինչ, սիրելի կույսեր, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեր անձնական ոլորտում լինելու է, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, կամաց, կամաց լավանալու, առողջանալու, ձեր անձնական ոլորտը բարելավելու ժամանակահատված։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կույսերի ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կույսեր, ձեր ֆինանսական ոլորտում իրոք լինելու է հաջողություն, ճիշտ է, հեշտ չի լինելու, որ ասենք, հեշտությամբ դուք այդ գումարը ստանալու եք, բայց ցույց է տալիս, որ ձեր դեմ բացվում է հնարավորություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, որ դուք կարողանաք ձեր տեղը ճիշտ գտնել։ Նաև ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին հնարավոր է ինչ-որ ֆինանսական խթաններ լինի, ֆինանսական ձեռքբերումներ լինի, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, հնարավոր է պարգևատրում, հնարավոր է հեռուտեղից գումար ստանաք, որը որոշակի ձևով ավելի է լավացնելու ձեր ֆինանսական ոլորտը։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կույսերի առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Չկա առողջական խնդիրներ, վտանգավոր առողջական խնդիրներ, եթե նույնիսկ դուք հիվանդանոցում եք, սիրելի կույսեր, ցույց է տալիս, որ դուք կապաքինվեք, հնարավոր է լավ ախտորոշում, հնարավոր է լավ բժիշկ, լավ մասնագետ, ցույց է տալիս, որ այստեղ ցույց է տալիս, որ հնարավոր է գումարներ ներդնեք ձեր առողջության լավացնելու վրա, եւ այդ գումարների ներդրումը ոչ թե լինելու է ապարդյուն, այլ ինքը արդյունք է բերելու, դուք լավանալու եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի այրուձներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի այրուձներ, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում, եւ առողջական ոլորտում ինչ երազանք, նպատակ ունեք, կատարվելու են, ուժ կձեռք բերեք, հնարավորություն կունենաք, հնարավոր է նաև ամուսնության առաջարկություն, սիրելի կույսեր, հնարավոր է նաև ամուսնության առաջարկություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի կշեռքների անձնական ոլորտում։ Սիրելի կշեռքներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս առաջխաղացում։ Այն կշեռքները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի կշեռքներ, կլինի ամուսնացան առաջարկություն։ Սիրելի կշեռքներ, ովքեր որ ամուսնացած է, հնարավոր է ձեր երեխաները ամուսնանան, հնարավոր է բալիկի ծնունդ։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է անձնական ոլորտում հաղթանակների հասնելու ամիս։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդիրը, պրոբլեմը հաղթանակով դուրս եք գալիս։ Այն կշեռքներն, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր կյանքի մեջ մտնում է այն մարդը, որը լինելու է ձեզ համար միակ ցանկալի անձնավորությունը, ում հետ դուք հետագայում երջանիկ կյանք եք ստեղծելու։ Այժմ տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կշեռքներ, ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն, պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում, եթե պետական ֆինանսական դռների հետ խնդիրներ կար, այդ խնդիրներից դուք դուրս եք գալիս հաղթանակով, եթե իրավական խնդիրներ կար, այդ իրավական խնդիրներից դուրս եք գալիս հաղթանակով։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեր ֆինանսական ոլորտում յուրահատուկ բեղմնավոր ամիս է լինելու, հնարավոր է լինի ամուսնություն գործընկերների մեջ։ Եթե դուք միատեղ համատեղ աշխատում եք, համատեղ գործունեությամբ եք զբաղվում, հնարավոր է ամուսնություն լինի գործընկերների հետ, հնարավոր է ամուսնություն լինի նաև գործատուների երեխաների հետ, որովհետև այստեղ ցույց է տալիս և բիզնեսն է միանում, և անձնական ոլորտն է միանում։ Նաև, սիրելի կշեռքներ, հնարավոր է սեփական գործունեությունը հիմնելու, ծաղկեցնելու, զարգացնելու հնարավորություն լինի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների Մեր սիրելի կշեռքների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կշեռքներ, լավացում, ապաքինում, առողջացում։ Եթե նույնիսկ ցույց է տալիս, որ դուք դիմում եք բուժհիմնարկությանը, ոչ թե դիմում եք ինչ-որ խնդիրներից ձերբազատվելու, հնարավոր է թեթևակի վիրահատություններ, թեթևակի միջամտություններ, ձեր իմիջը, ոնց որ պլաստիկ թեթևակի վիրահատություններ, մերսումներ, ձեր առողջական ֆոնը ավելի լավացնելու։ Ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ձեզ համար առողջ ապրելակերպի ժամանակ է հետ լինելու, լավացման ժամանակ է լինելու, առողջացման ժամանակ է լինելու։ Եթե նույնիսկ դուք հիվանդություններ ունեք, եթե դուք նույնիսկ դուք խնդիրներ ունեք, սիրելի կշեռքներ, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը այնպիսի ժամանակահատված է լինելու, որ դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվելու եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի կշեռքներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, ձեր երազանքները կկատարվեն և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Այստեղ ցույց է տալիս, որ 100% հնարավոր է գործընկերների ամուսնություն, գործատուների երեխաների ամուսնություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին կարիճ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք, սիրելի կարիճներ, ձեր անձնական ոլորտում ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կարիճներ, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, կա դժվարություններ, բայց այստեղ ցույց է տալիս, որ այդ խնդիրները, այդ պրոբլեմները, դժվարությունները գլխի վրա թառած են, այսինքն դուք դեկտեմբեր ամսին հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել։ Ուշադիր եղեք, սիրելի կարիճներ, ձեր ընտանիքի անդամին, ձեր կնոջը, ձեր ամուսնուն, որովհետև ցույց է տալիս, որ կա խնդիր, կա պրոբլեմ, որը եթե դուք ուշադիր չլինեք, ինքը ավելի կբարդանա։ Նաև այստեղ ցույց է տալիս, որ սիրելի կարիճներ, ովքեր որ ընտանիքի մեջ այժմ պրոբլեմներ ունեն, ցույց է տալիս, որ այդ պրոբլեմները թուղթուգրի նեգատիվի արդյունք է։ Եթե զգում եք, որ ձեր անձնական ոլորտում կա խնդիր, սիրելի կարիճներ, անպայման դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք։ Դեկտեմբեր ամսին այս նեգատիվը ավելի կշատանա և դուք կզգաք այդ նեգատիվի առկայությունը։ Ընդհանրապես ուղիղ եթերներն իրենք ունեն այսպիսի յուրահատկություն, հատկապես երբ որ նստած նայում են մարդիկ, ովքեր որ կարիճ համաստեղության տակ ծնված մարդիկ են, իրենց էներգիայով դա ցույց է տալիս։ Դեկտեմբեր ամսին հնարավոր է ձեր անձնական ոլորտում լինի խնդիր, պրոբլեմ։ Եթե զգում եք, որ այդ խնդիրը, պրոբլեմները շատանում են, անպայման այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվում են, մեծ ձեռքբերումներ, աշխատավարձի բարձրացում, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն, սիրելի կարիճներ, ժառանգության ստանալ, հնարավոր է հեռու տեղից գումար ստանալու հնարավորություն, հնարավոր է ձեր ընտանեկան բիզնեսը կարգավորելու ժամանակահատված լինի, նաև սիրելի կարիճներ, հնարավոր է որ ինչ-որ մասնագիտական դասընթացների եք մասնակցել և կարողանալու եք ձեր որակական հատկությունները օգտագործել ձեր սեփական գործունեությունը առաջ տանելու համար։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ հնարավորություն է տալիս, որ դուք ավելի առաջ գնաք, ավելի մեծ հաջողություններ ունենաք, հնարավոր է ժառանգության մեծ ձեռքբերում, ժառանգություն ստանաք, տուն ունենալու, թեկուզ և հիպոթեկով ձեռք բերելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների անձնական ոլորտում, առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին, լավացում, ապաքինում, առողջացում, երեխայի ծնունդ, բեղմնավորում, եթե նույնիսկ առողջական խնդիր կա, ձեր հատկապես հորմոնալ ֆոնի հետ կապված, եթե առողջական խնդիր կա, քրոնիկական առողջական խնդիր կա, դուք ապաքինվելու եք, դուք լավանալու եք, ձեր այդ քրոնիկական հիվանդությունը մեղմվելու է։ Դեկտեմբեր ամսին դուք բարդություններ, բարդույթներ և պրոբլեմներ չեք ունենա։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի կարիճներ, ձեր երազանքները կկատարվեն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, հատկապես ֆինանսական ոլորտում դրանք կատարվելու են։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին աղեղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի աղեղնավորներին։ Տեսնենք ինչ է սպասում մեր սիրելի աղեղնավորների անձնական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, սեր, միություն, երեխայի ծնունդ, երեխայի ամուսնություն, կարող է դառնաք մայրիկ, հայրիկ, տատիկ, պապիկ, ստատուսի փոփոխություն է ցույց տալիս։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, այստեղ ցույց է տալիս հատկապես այն աղեղնավորները, ովքեր որ ամուսնացած չէ, ձեր կյանքի մեջ կմտնի այնպիսի մարդ, որ դուք կկարողանաք ճիշտ ընտրություն կատարել, դուք կկարողանաք գտնել այն մարդուն, որի հետ հետագայում կկարողանաք օջախ ստեղծել, ձեր տունը դնել, ձեր բունը հիմնել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Ֆինանսական հաջողություն է, նոր ձեռքբերումներ, նոր հնարավորություններ, աշխատանքի առաջարկություն, դա ոչ թե փոքր աշխատանք է, այլ մեծ աշխատանք, պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում, սեփական գործունեությունը ունենալու հնարավորություն։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, տիեզերքը ձեր դեմ բացվում է, նախախնամությունը ձեր դեմ բացում է ձեռքը, հնարավորություն է բացում, որ դուք կարողանաք ֆինանսական ոլորտում, ձեր գործնական ոլորտում մեծ ձեռքբերումներ և մեծ հաջողություններ ունենալ։ Հնարավոր է դեկտեմբեր ամսին ձեր սեփական տունը տեղափոխվելու հնարավորություն ունենաք, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների առողջական ոլորտում 2025 թվականի 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր առողջական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, ապաքինում, հնարավոր է երկար ժամանակ ցանկանում եք ձեր բուժումը ստանալ ուրիշ տարածքում, ուրիշ երկրում, ձեր դեմ բացվելու է ճանապարհները և դուք հնարավորություն կունենաք որակյալ բուժում ստանալու ձեր տարածքից հեռու, ձեր սահմաններից, ձեր երկրից հեռու որակյալ լավ բուժում ստանալ։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի աղեղնավորներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի աղեղնավորներ, ճանապարհ, միացում, ճանապարհորդություն, ավտոմեքենայի ձեռքբերում, ձեր դեմ ճանապարհներ է բացվում առաջ գնալու, հասնելու, հնարավոր է միգրացիոն հարցեր կար, միգրացիոն խնդիրներ կար, դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Սիրելի աղեղնավորներ, ձեր ինչ երազանք որ ունեք, ձեր երազանքները միգրացիոն խնդիրների հետ, ճանապարհի հետ կապված, ավտոմեքենա ձեռք բերելու հետ կապված, սեփական գործունեությամբ զբաղվելու հետ կապված, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր երազանքները կատարվելու են։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին այծեր ջուր համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի այծեր ջուրներին։ Ինչ է սպասում մեր սիրելի այծեր ջուրների անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի այծեր ջուրներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ ամեն ինչ ձեր ձեռքում է, դուք եք որոշում կայացնելու։ Դուք կարող եք ձեր ընտանիքի մեջ մտցնեք սեր, միություն, հաջողություն, երջանկություն, նաև կարող եք կտրուկ որոշումներ կայացնեք և այդ կտրուկ որոշումները հետագայում ձեր ընտանիքի համար լինի վտանգավոր։ Ինչ եմ խորհուրդ տալիս, սիրելի այծեր ջուրներ, ձեզ ճիշտ պահեք, ձեր պոզերը մի տնկեք և առաջ գնացեք, որովհետև այստեղ ցույց է տալիս, որ հնարավոր է ձեր էգոիզմը, ձեր մասին միակ մտածելը հնարավոր է խնդիրներ և պրոբլեմներ առաջացնի ձեր անձնական ոլորտում, հատկապես այն այծեր ջուրները, ովքեր որ ամուսնացած են։ Այստեղ այն այծեր ջուրները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի այծեր ջուրներ, այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ինչքան հնարավոր է խելացի եղեք, որովհետև ցույց է տալիս, որ շատ հարաբերություններ կա, որ ձեզ թվում էր, թե այդ հարաբերությունը աստվածային հարաբերություն է, տիեզերքն է ձեզ համար բերել։ Այստեղ ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամսին ձեր աչքերը կբացվի և դուք կզգաք, որ այդ հարաբերությունը այդքան էլ աստվածային հարաբերություն չէ, հնարավոր է ձեր էմոցիոնալ այդ մարդուն նվիրված եղնելը, ձգտում ունենալը, դա ձեր վրա ինչ-որ նեգատիվ կա, որ նման իրավիճակ է առաջ է կանգնեցնելու։ Խելացի եղեք, լսեք ձեր սրտի ձայնին, ձեր ինտուիցիային և սխալ որոշումներ մի կայացրեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծեր ջուրների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Ձեր և ֆինանսական ոլորտում, գործնական ոլորտում հաջողություններ է, գիտեք ինչ, սիրելի այծեր ջուրներ, դուք հաջողությունը հաջողությունից հետո եք գրանցելու, դուք լինելու եք հաղթանակող։ Եթե նույնիսկ խնդիր կա ձեր գործնական ոլորտում, ձեր կոլեկտիվի մեջ, ձեր կամպանիայի մեջ, այստեղ ցույց է տալիս, որ դուք այդ իրավիճակից դուրս եք գալիս հաղթանակով։ Եթե նույնիսկ խնդիրներ կա պետական դռների հետ, սիրելի այծեր ջուրներ, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս հաղթանակով, ցույց է տալիս հաջողություն, նոր ձեռքբերումներ, սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծեր ջուրների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Գիտեք ինչ, կլինեն խնդիրներ, բայց այդ խնդիրները վախենալու չեն, վտանգավոր չեն։ Դուք այդ խնդիրներից, գիտեք ինչ, ոտքի վրա եք լավանալու, նույնիսկ բուժհիմնարկություններ չեք դիմելու։ Սիրելի այծեջուրներ, հատկապես այն այծեջուրները, ում վրա կա ախտորոշում, վտանգավոր, ցավային, ցավոտ ախտորոշում, դիմեք ուրիշ բուժհիմնարկության, այստեղ ցույց է տալիս, որ ձեր այդ ախտորոշումը ամբողջովին կստվի և դուք նորմալ, ճիշտ բուժում կունենաք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այծեջուրների երազանքների ոլորտում, կկատարվի արդյոք ձեր երազանքները։ Այո, սիրելի այծեջուրներ, դեկտեմբեր ամսին ձեր երազանքները կկատարվեն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, եթե դուք երկար ժամանակ հեռվում եք, այժմ հնարավոր է միացում ընտանիքի անդամների հետ, եթե դուք, սիրելիներս, կռվում եք, զույգեր եք, կռվում եք, հնարավոր է հանդիպում։ Գիտեք ինչ, եթե դուք երկար ժամանակ չեք կարողանում փաստաթղթեր ձեռք բերել տեղափոխվելու համար, դուք հնարավորություն կունենաք այդ փաստաթղթերը նույնպես ձեռք բերելու։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին ջրոց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ջրոցներին։ Սիրելի ջրոցներ, ձեր անձնական ոլորտում։ Սիրելի ջրոցներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ համար լինելու է ուրախ ժամանակահատված, երջանիկ ժամանակահատված, մեծ երազանքների, նպատակների կատարման ժամանակահատված, ամուսնության առաջարկության ժամանակահատված, ամուսնության, ձեր երեխաների ամուսնության ժամանակահատված, երեխաների ծնունդի ժամանակահատված։ Դեկտեմբեր ամիսը, սիրելի ջրոցներ, ձեր անձնական ոլորտում ոնց որ աստվածային ուժերը ձեր վրա է, ձեռքը ձեր վրա է, ինչ նպատակ, երազանք որ ունեք, դրանք կատարվելու են։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ջրոցների ֆինանսական ոլորտում։ Մեր սիրելի ջրոցների ֆինանսական ոլորտում նույնպես հաջողություն է, հաղթանակներ, նոր մարդիկ, նոր հնարավորություններ, նոր կազմակերպություններ, նոր ձեռքբերումներ, ամուսնություն, հնարավոր է գործընկերների ամուսնություն, հնարավոր է գործընկերների երեխաների ամուսնություն, և սերն է միանում, և ֆինանսներն է միանում։ Սիրելի ջրոցներ, հնարավոր է ձեր ֆինանսական ոլորտը, ձեր իդեան, դուք հնարավորություն ունենաք գտնեք այնպիսի հովանավոր, որը ձեր մտքերը, ձեր իդեաները, որոնք որ օդի մեջ է, դրանք կարողանա ֆինանսավորել, սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ջրոցների առողջական ոլորտում 2025 թվականի 2025 թվականի դեկտեմբեր ամիսը։ Կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց նաև կա ապաքինում, կա լավացում։ Գիտեք ինչ, հնարավոր է ձեր դեմ բացվի ճանապարհներ, եթե նույնիսկ դուք ուժեղ առողջական խնդիրներ ունեք, դուք հնարավորություն կունենաք, հնարավորություն ձեռք կբերեք ձեր առողջական խնդիրը, ձեր մարմնի ֆիզիոլոգիական առողջությունը տալ այնպիսի բժիշկների ձեռքին, ովքեր որ կկարողանան ձեզ այդ հիվանդությունից և այդ պրոբլեմից ձերբազատել։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ջրոցներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի ջրոցներ, ձեր երազանքները կկատարվեն, հատկապես հնարավոր է բալիկի ծնունդ, երկար սպասված բալիկի ծնունդ, հնարավոր է ամուսնություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում 2025 թվականի դեկտեմբեր ամսին ձկներ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ձկներին, մեր սիրելի ձկների անձնական ոլորտում։ Սիրելի ձկներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, նոր հնարավորություններ, նոր ձեռքբերումներ, գիտեք ինչ, նոր էներգետիկա, նոր էմոցիա, ուրախություն է ցույց տալիս, սիրելի ձկներ, ուրախություն է ցույց տալիս ձեր անձնական հարաբերությունների մեջ։ Հատկապես այն ձկները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի ձկներ, դա և կանանց է վերաբերվում, և տղամարդկանց է վերաբերվում։ Ձեր կյանքի մեջ կմտնի այն մարդը, որը կլինի ձեր համար միակը։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, դուք այնպիսի ինտուիցիա ունեք, դուք այնպիսի ներքին ձայն ունեք, որ դուք դեկտեմբեր ամսին իրոք լսելու եք, իրոք լսելու եք, տեսնելու եք այն մարդուն, որի հետ դուք երջանիկ ամուսնություն եք ունենալու, որի հետ դուք հնարավորություն եք ունենալու ընտանիք կազմել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների ֆինանսական ոլորտում։ Ֆինանսական ոլորտում լինելու են ներդաշնակ հաջողություն։ Գիտեք ինչ, ոչ թե անմիջապես մեծ ֆինանսական գումարներ է գալիս, սիրելի ձկներ, այլ ընդհակառակը, դեկտեմբեր ամիսը հնարավոր է դուք այնպիսի փոքր ներդրում կատարեք, որ այդ փոքր ներդրումը հետագայում ձեզ մեծ ֆինանսական հոսքեր բերի։ Փոքր, ինչ որ փոքր ֆինանսական ներդրում, որը հետագայում ձեզ համար մեծ ֆինանսական հաջողություններ է բերելու։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ձկների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Լավացում, ապաքինում, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ապաքինվելու եք, եթե նույնիսկ կոմայի մեջ լինեք, սիրելի ձկներ, դեկտեմբեր ամսին դուք կոմայից դուրս եք գալիս։ Հնարավոր է ուրիշ երկիր տեղափոխվեք, հնարավոր է ուրիշ բուժհիմնարկ, որտեղ որ ձեզ կլավացնեն, ձեզ կապաքինեն և դուք այդ իրավիճակից դուրս կգաք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի ձկներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի ձկներ, ձեր երազանքները կկատարվեն և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Այո, այո, սիրելի ձկներ, դեկտեմբեր ամիսը ձեր անձնական ոլորտում կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ կլինի ամուսնություն։ Ահա ինչ է սպասում 2025 թվականի դեկտեմբեր ամսին կենդանակերպի յուրաքանչյուր նշանի համար։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։